Զոհեր եւ վիրավորներ, նրանց մեջ նաեւ երեխաներ։ Ողբերգական վթար Շիրակի մարզում։ Ճանապարհի այդ հատվածում անվտանգության խնդիրները շարունակում են մնալ չլուծված։ Հայ-թուրքական հարաբերությունները սպասումների փուլում են մնում։ Փորձագետների պնդմամբ էական առաջընթաց դեռ չկա, գործընթացը կախված է տարածաշրջանային զարգացումներից։ Մերձավոր Արևելքում սրվող իրավիճակը ստվերում է թողնում Հարավային Կովկասի նախագծերը, այդ թվում Թրամփի ուղի նախաձեռնությունը։ Արդյոք այն կշարունակի առաջ շարժվել, թե սառեցվի։ Բաքվի բանտերում պահվող գերիների հարցը դեռևս լուծված չէ։ Միրզոյանի հայտարարությունը էստոնացի պաշտոնակցի հետ ասուլիսում։ Հայաստանում անասնապահության ոլորտը կանգնած է լուրջ խնդիրների առաջ, ֆերմերների ահազանգը։ Տարին կլինի ջրառատ, կարձանագրվի գետերի ջրերի բարձր հոսք, հնարավոր են հեղեղումներ, մասնագետի կանխատեսումները։ Հայաստանում յուրաքանչյուր երրորդ երեխան ծնվում է կեսարյան հատմամբ, որ խնդիրներն են մասնագետների դիտանկյունում։ Մարիխուանայի թաքստոցն այս անգամ եփած միսն է եղել, ոսկորների մեջ են այն հայտնաբերել։ Եթերում ժամի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր Շիրակի մարզում ողբերգական վթարի հետևանքով 6 մարդ է զոհվել, որոնցից 5-ը նույն ընտանիքից են։ Դեպքը տեղի է ունեցել Երևան-Գյումրի ավտոճանապարհին եւ համարվում է վերջին ամիսների ամենախոշոր վթարներից մեկը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ նշված ճանապարհահատվածին անվտանգային խնդիրները ակնառու են։ Հասարակության եւ մասնագետների շրջանում այն առաջացրել է մեծ մտահոգություն։ Միայն հունվար-փետրվար ամիսներին այս ճանապարհի Թալին բազմաբերդ հատվածում բախվել են 15 տրանսպորտային միջոց, իսկ Մաստարա բնակավայրի մոտակայքում բախվել են 8 մեքենա։ Զոհերն ու վիրավորները այս ճանապարհին անսովոր չեն։ Այսօրվա ողբերգության մանրամասները Արմեն Աթալյանն է ներկայացնում։ Մահվան ելքով բազմաթիվ վթարներ տեսած այս նույն ճանապարհին բախվել են BMW-ն եւ Opel Magnish-ի ավտոմեքենաները, ինչի հետևանքով BMW-ն դուրս է եկել ելթևեկելի գոտուց, գլխի վայր գլորվել ու հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով 6 մարդ զոհվել է, նրանցից 2-ը երեխաներ են, եւս 5 հոգի տեղափոխվել են հիվանդանոց։ Վիրավորների մեջ կան երեխաներ։ Նրանց շտապ Երևան տեղափոխելու համար ուղղաթիռ է պահանջվել։ Կա տեղեկատվություն, որ զոհերից 5-ը նույն ընտանիքի անդամներ են։ Դեպքի առնչությամբ առողջապահության նախարարությունն էլ հայտարարություն տարածեց։ Շիրակի մարզի Աղին բնակավայրի մոտակայքում տեղի ունեցած վթարի հետևանքով տուժել է 11 քաղաքացի։ Հանրապետական շտապօգնության ծառայության միջոցով 5 երեխա հոսպիտալացվել է, որոնցից 2-ի կյանքը ցավոք փրկել չի հաջողվել։ Կազմակերպվում է տուժած 3 երեխայի տեղափոխումը Երևանյան բուժհաստատություն։ Մյուս տուժածների առողջական վիճակը գնահատվում է ծանր եւ ծայրահեղ ծանր։ Գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Պատահարից գրանցվել է 6 քաղաքացու մահ։ Սովորաբար նման ողբերգական դեպքերին հաջորդում են քննարկումներ կախված հետագայում պատճառների բացահայտումից։ Առաջարկվում է այս փոփոխությունն անել կամ այն խստացմանը գնալ, բայց այդ ամենը տևում է օրեր ու անցնում։ Ասենք բարեկները այդ մասում ավելի ուժեղ կվերահսկեն ու ասենք առաջիկա մի շաբաթը այդ մասում մի քիչ ավելի շատ են գնում գալիս, կարծես թե ասենք, չգիտեմ, երկրորդ դեպքը պիտի մի շաբաթում լիներ կամ մի շաբաթ հետո չի լինելու։ Արդեն երկար ժամանակ է մասնագետները բարձրացնում են ճանապարհատրանսպորտային պատահարների առնչությամբ լուրջ հետազոտություններ իրականացնելու անհրաժեշտության հարցը։ Ծանր վթարների ահռելի տվյալների բազա է հավաքել Հայաստանը անցած տարիներին։ Դա բավարար է լուրջ վիճակագրություն կազմելու համար։ Նույնիսկ մի քանի մարդու մասնակցությամբ ուսումնասիրությունն այս ոլորտում էական փաստեր կարող է բացահայտել։ Անմիջապես ի հայտ են գալիս ուրեմն այն տեղանքները, որտեղ անընդհատ խախտումները լինում են։ Անմիջապես հնարավոր է լինում վերլուծել, թե վթարների պատճառները, քանի տոկոսը ինչ պատճառներով է լինում։ Իդեպ, արդեն եղել է փորձ, երբ քննչական մարմնի բարեխիղճ ներկայացուցիչը ինքն է ֆիքսել խնդրահարույց տեղանքն ու նախաձեռնել քայլեր ճանապարհի տվյալ հատվածի անվտանգությունը բարձրացնելու համար։ Հետնյութի են գցել մեքենայի տակ, մահացել է։ Մեկ էլ հասել ենք 2013 թիվ, երբ որ գործը մի հատ ավարտվել, հետո երկրորդն ավարտվել, մոտարապես երրորդը ավարտվել, փառք ու պատիվ դատախազի գրություն է գրել, որ ընկերներ միջոցներ ձեռնարկեք, դե պարզվեց, որ անընդհատ ստեղ դեպք կա լինում, միջոցներ ձեռնարկեք վերացնելու, մասնավորապես լուսավորեն ու
հետնյութային անցում անեն։ Մասնագետների կարծիքով վթարների եւ դրանց հետևանքով զոհերի թվի նվազման համար անհրաժեշտ է ֆինանսական եւ մարդկային ռեսուրսներ ներգրավել։ Փորձագետները նորագույն տեխնոլոգիաների օգնությամբ պետք է հետազոտեն վթարներին առնչվող տվյալները՝ մասնակից մեքենաների գույնից, օրվա ժամից մինչև վարորդի անձնական նկարագրությունն ու ճանապարհի թեքություն։ Արդյունքում էլ պետությանը ներկայացնեն քայլերի հերթականություն այս ոլորտում իրական տեղաշարժ ունենալու համար։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Մերձավոր արևելքում սրվող իրավիճակն ու Իրանի շուրջ զարգացումները նոր դասավորություններ են ստեղծում տարածաշրջանում, ստվերում թողնելով Հարավային Կովկասում քննարկվող խոշոր նախագծերը։ Այդ թվում Թրամփի ուղի նախաձեռնությունը, որը դեռ վերջերս ակտիվ քննարկումների կենտրոնում էր։ Մինչև միջազգային ուշադրությունը կենտրոնացած է ԱՄՆ-Իրան հարաբերությունների վրա, տարածաշրջանային դերակատարները վերանայում են իրենց դիրքորոշումները, իսկ մասնագետները փորձում են հասկանալ, արդյոք աշխարհաքաղաքական այս փոփոխությունների ֆոնին նման ծրագրերը կշարունակեն առաջ շարժվել, թե կսառեցվեն անորոշ ժամանակով։ Նայիրի Մուրադյանի ռեպորտաժը։ Մերձավոր արևելքում պատերազմը Իրանի դեմ կարծես թե ստվերում է թողել ամերիկյան նախատեսված ծրագրերի իրականացումը Հարավային Կովկասում։ Մինչև Իրանի դեմ պատերազմը բուռն քննարկվում էր ու շատերի մոտ հավատ կար ու կա, հատկապես իշխանական թևում, թե Ադրբեջանը Նախիջևանի Սյունիքով կապող թրիփ կամ Թրամփի ուղի նախագիծը կյանքի կկոչվի։ Հայաստանի եւ Ամերիկայի միջև երկկողմ աշխատանքները թրիփի իրագործման ուղղությամբ շարունակվում են։ Ես առիթ ունեցել եմ ասելու, որ հիմա դեռ փաստաթղթային փուլն է աշխատանքների եւ ըստ էության միջպետական պայմանագրի համաձայնեցման փուլում են գտնվում։ Իրանի դեմ պատերազմի ընթացքում եւ ընդհանրապես Մերձավոր արևելքում լարվածության ֆոնին քիչ են անդրադառնում այդ նախագծին։ Ալիևը կարծես թե պոչը քաշելը զգուշավոր է դարձել, իսկ հայկական կողմը սպասողական վիճակում է։ Քաղաքագիտական եւ փորձագիտական համայնքն էլ հավատում է, որ այդ նախագիծն ավելի շուտ կյանքի չի կոչվի։ Պատերազմը եւ դրան ուղեկցող դիվանագիտությունն այժմ սպառնում են թրիփին եւ Բաքվի ու Երևանի կողմից արձանագրված ամբողջ առաջընթացին։ Աշխարհը շունչը պահած սպասում է ամերիկա-իրանյան հնարավոր բանակցությունների արդյունքներին։ Միացյալ Նահանգների նահանջի դեպքում բանակցային գործընթացում Իրանի դերակատարությունն ավելի է մեծանում Մերձավոր արևելքում, Հարավային Կովկասում։ Սա նշանակում է, որ Իրանը խոշորացույցի տակ է պահելու բոլոր նախագծերը, որոնք նախատեսվում են տարածաշրջանում եւ չի բխում իր շահերից։ Ամերիկյան սանիտարական կորդոն Իրանի շուրջ այս կոնֆիգուրացիայով թրիփը կյանքի չի կոչվելու։ Թրիփ նախագծի մասին երբ որ խոսում ենք, երևի արդեն կարելի է ասել RIP trip։ Փորձագետների շատերն էլ համարում են, որ ամերիկա-իրանական բանակցային գործընթացները շատ ավելի երկար կտևեն, նույնիսկ ամիսներ ընդհանուր հայտարարի գալու համար։ Թեհրանն այնպիսի պահանջներ է առաջ քաշում, որ Վաշինգտոնը դժվար թե դրանց շուրջ միանգամից համաձայնության գա։ Սա նաև ԱՄՆ-ի իմիջին հարվածելու հարց է։ Միացյալ Նահանգներում Թրամփի դեմ դժգոհություններն ավելի են մեծանում։ Դեմոկրատները համարում են, որ Թրամփի յուրաքանչյուր սխալ քայլ նահանգներին տանում է մութ աշխարհ։ Միջազգային մամուլը գրեթե ամեն օր գրում ու քննարկում է Թրամփին իմպիչմենտ հայտարարելու նախաձեռնությունների մասին։ Ճնշումը եւ ներսից կա եւ դրսից կա, որը նաեւ իդեպ կազդի է տարածաշրջանի վրա, նաեւ Հայաստանի վրա կազդի։ Եվ սրանից հետևող հարցը, եթե Թրամփը հեռանա գլխիկոր, ով է իրականացնելու նրա անվանումը կրող նախագիծը։ ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակն է ի պատասխան Armen Press-ի հարցերին հայտնել, թե Դոնալդ Թրամփի վարչակազմը շարունակում է հավատարիմ մնալ Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման նախագիծն իրականություն դարձնելու հանձնառությանը։ Թրիփը շարունակում է մնալ Միացյալ Նահանգների առաջնահերթություններից մեկը, քանի որ այն ունի Հարավային Կովկասում եւ դրանից դուրս խաղաղությունն ու բարեկեցությունը խթանելու ներուժ։ ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակը նաև տեղեկացրել է, որ Հայաստանը համագործակցում է Միացյալ Նահանգների եւ փոխադարձ համաձայնությամբ ընտրված երրորդ կողմերի հետ թրիփ նախաձեռնության իրականացման ուղղությամբ։ Թրիփի եւ հարակից պայմանավորվածությունների մեկնարկին աջակցելու նպատակով Միացյալ Նահանգները ստանձնել է $145 միլիոն նախնական պարտավորություն, որը կբացի տարածաշրջանային կայունությունն ու տնտեսական աճը։ Իհարկե պայմանագիրը երկկողմ է լինելու եւ համաձայնություն եւ նախագիծը մեծ հաշվով ամբողջապես երկկողմ է, նկատեմ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները, բայց նաեւ շինարարության փուլում ենք գործընկերների կարիք ունենալու եւ ըստ էության ամենայն հավանականությամբ նաեւ
այդ համակարգերի կառավարման փուլում։ Մի բան հստակ է, Իրանը հիմա աշխարհի անցուդարձն է հսկում եւ գումար ստանում Հորմուզի նեղուցից։ Թրիփի կյանքի կոչվելու դեպքում կողմերը պետք է հաշվի նստեն նաեւ Իրանի հետ։ Իսկ դա եւս ԱՄՆ-ի իմիջը սասանում է։ Այն որ դեռ ԱՄՆ-ում հավատում են, թե Իրանի քթի տակ իրենց ուզածով ծրագիր կարող են իրականացնել, ամերիկացիները փորձագիտական համայնքն այսպես է ասում։ Խնդիր չէ։ Թրամփի վարչակազմի սովորությունն այդպիսին։ Իրենք հեռացող են եւ նրանց ձեռնտու չէ խոսել նահանջողի պարտվողի դիրքերից։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Հայաստանն արդեն վայելում է Ադրբեջանի հետ հաստատված խաղաղության պտուղները, սակայն Բաքվի բանտերում պահվող գերիների հարցը դեռևս լուծված չէ, հայտարարել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը էստոնացի պաշտոնակցի հետ հրավիրած ասուլիսում։ Հայաստանի կառավարությունն այս պահին գերիներից նորություն չունի, իսկ իրավիճակը ավելի բարդացել է Ադրբեջանում Կարմիր խաչի միջազգային պատվիրակության գրասենյակի փակվելուց հետո, նշել է Հայաստանի գլխավոր դիվանագետը։ Իր հերթին Էստոնիայի արտգործնախարարն էլ հայտարարել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունն իրական է, իսկ բոլոր հարցերը մեկ օրում չէ, որ լուծվում են։ Ցավոք սրտի եւ հասկանալիորեն բոլոր հարցերը չեն որ լուծված են եւ ձեր նշածը իհարկե այդ հարցերից ամենազգայունն է թերևս մեր հասարակության համար։ Այո, ցավոք սրտի դեռ Բաքվում կան գերիներ, կան պահվող անձինք եւ կարծում ենք մեր դիրքորոշումը նույնն է, այսինքն օր առաջ այս մարդիկ պետք է ազատ արձակվեն եւ մենք վստահ ենք, որ նրանց ազատ արձակումը կգա միայն ամրապնդելու հաստատված խաղաղությունը։ Մենք շարունակում ենք մեր երկխոսություն Ադրբեջանի հետ այս թեմայով, անշուշտ սա մեր օրակարգի ամենաառաջնային հարցերից մեկն է։ Մենք շարունակում ենք այս մասին խոսել նաև միջազգային գործընկերների հետ, այո, ինչպես նկատեցիք, Կարմիր խաչի գործունեության ուրեմն ավարտը Ադրբեջանում ել ավելի է բարդացրել իրավիճակը այս առումով։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը պատմական հսկայական քայլ առաջ է։ Այն իրական է եւ ընթացիկ։ Ժամանակ է պետք, շատ բարդ խնդիրներ են։ Խաղաղությունը նախապայման է հաջորդ բոլոր քայլերի համար։ Անշուշտ բարդ է, շատ բարդ գործընթաց է։ Հուսամ, որ այն կհասնի իր ավարտին եւ երկարաժամկետ եւ արդար խաղաղություն կհաստատվի տարածաշրջանում։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը տարիներ շարունակ մնալով հայտարարությունների եւ սպասումների դաշտում այսօր էլ շարունակում է կախված լինել տարածաշրջանային զարգացումներից եւ քաղաքական հաշվարկներից։ Թուրքիա-Ադրբեջան միջխորհրդարանական բարեկամական խմբի ղեկավարը ուղիղ է կապել հայ-թուրքական ու հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Շամիլ Այրեմը թուրքական գիծն է առաջ տանում հայ-թուրքական սահմանը կբացվի, եթե հայ-ադրբեջանական խաղաղություն լինի, չհիշատակելով անշուշտ, որ այդ խաղաղության փաստաթուղթը չստորագրողը Բաքուն է 1001 վերջնագիր սեղանին դնելով։ Եվ փաստ է, որ Երևան-Անկարա հարաբերություններում էական առաջընթաց չի արձանագրվում, իսկ խոստացված խորհրդանշական քայլերը մնում են անորոշությունների մեջ։ Էդուարդ Պողոսյանի անդրադարձը։ Եկող տարվա սկզբից սկսած մենք որոշ խորհրդանշական քայլեր կձեռնարկենք։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանն ընդառաջ քայլ անելու այս հայտարարությունը Թայիպ Էրդողանն անցած տարեվերջին արեց, այդպես էլ չբացելով փակագծերը, թե ինչ ասել է խորհրդանշական քայլ, բայց տարվա 4-րդ ամիսը գլորվում է Երևան-Անկարա շփումներում փաստացի տեղաշարժեր չկան։ Նորության դեպքում ես կհայտնեմ այս բանը, նորություն չկա։ Չէ, չի կանեմ, բայց նոր ասելիք չունեմ։ Որքան էլ Հայաստանի իշխանությունները պնդում են, թե հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացն անջատ է Երևան-Բաքու բանակցություններից, խոստացված խորհրդանշական քայլերի փոխարեն հենց Անկարայից են հիմա ասում, որպեսզի բացվեն Հայաստան-Թուրքիա սահմանի պինդ զոդված այս դարպասները, նախ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է հասնեն խաղաղությանը։ Եթե Ադրբեջանն ու Հայաստանը հասնեն խաղաղության եւ երկարաժամկետ կարգավորման, Թուրքիա-Հայաստան սահմանները կբացվեն։ Այն, որ Հայաստանի դիրքորոշումը տարանջատելու հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական բանակցությունները իրարից չի բաժանում Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանություններին, հայկական փորձագիտական վերլուծական համայնքում հիմնավորելու համար հիշեցնում են նաեւ մեկ այլ թուրք պաշտոնյայի, տրանսպորտի նախարար Ուրալօղլուի նույնանման հայտարարությունը, թե որպեսզի Թուրքիան բարիդրացիական հարաբերությունների շրջանակում կարողանա ավելի ակտիվ քայլեր անել Հայաստանին ընդառաջ պետք է Երևանն ու Բաքուն համաձայնության հասած լինեն։ Ընդ որում Ուրալօղլուի այս հայտարարությունն արդեն այս տարեսկզբին էր, երբ խորհրդանշական քայլերն անելուն արդեն պետք է պատրաստ լինեին, ինչպես նշել էր Թայիպ Էրդողանը, բայց պարզվեց թուրք պաշտոնյան նաև նրա դիրքորոշումն է վերաձևակերպում։ Ուրալօղլուն շեշտել էր, այս է նաև իրենց նախագահի տեսակետը։
Իսկ առհասարակին ասել է խորհրդանշական քայլ, որ չնայած հայտարարություններին այդպես էլ Անկարայից չարեցին։ Մասնագետները համոզված են թուրքական սիմվոլիկայի սլաքները թեքվելու էին սահմանի դարպասները բացելուն, բայց ոչ թե երկու երկրների, այսինքն Հայաստանի եւ Թուրքիայի քաղաքացիների, այլ երրորդ պետությունների, ինչպես նաեւ դիվանագիտական անձնագիր ունեցողների համար։ Ընդգծում են, սա առավելագույնը լավագույն սցենարի դեպքում, թեպետ այստեղ նաեւ հիշեցնում են, բանագնացներ Ռուբինյանն ու Քլեչը այս պայմանավորվածությունը վաղուց էին ձեռք բերել եւ չնայած Երևանի պատրաստակամությանը գործընթացը փակուղում հայտնվեց հենց Անկարայի ուղղորդմամբ։ Թուրքական կողմը եւս սպասում է, որ սահմանադրության մեջ կփոխվի հռչակագրի մասը եւ պետական նշանների, զինանշանի վրայից, գերբի վրայից այդ Արարատի դուրսբերման մասով նաեւ։ Ստացվում է թուրք-ադրբեջանական դուետին ոչ միայն միավորում են տարածաշրջանային, այդ թվում Հայաստանի հետ կապված ընդհանուր ծրագրերը, այլև միևնույն պահանջները, որ ունեն Երևանից, փորձագետի գնահատականն է։ Իրենց գերնպատակը հիմնականում ոչ թե օրինակ Գյումրի, Կարս երկաթուղու բացելն է, սահմանի բացելն է Շիրակի մարզի հատվածում կամ առավել եւս Մարգարայի հատվածում, այլ իրենց գերնպատակ հենց հիմա ամբողջ ենթակառուցվածքները, տրանսպորտային շինարարությունը գնում է դեպի հարավային հատված, այսինքն Նախիջևանով կապը հաստատել Ադրբեջանի հետ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման իրական գործընթացը մասնագետների գնահատմամբ փոխադարձ սպասումների բարդ շղթայում է։ Փորձագետներն ասում են, ակնհայտ է տարածաշրջանային զարգացումների այս փուլում յուրաքանչյուր հայտարարություն առավելապես ազդակ է։ Երևան-Անկարա շփումների օրակարգը կախված է մնում ոչ միայն երկկողմ, այլև ավելի լայն տարածաշրջանային հաշվարկներից։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Մյուս թեմաները քիչ անց։ Հայաստանում անասնապահության ոլորտը կանգնած է լուրջ խնդիրների առաջ, ֆերմերների ահազանգը։ Տարին կլինի ջրառատ, կարձանագրվի գետերի ջրերի բարձր հոսք, հնարավոր են հեղեղումներ, մասնագետի կանխատեսումները։ Շարունակենք թողարկումը։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը եւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը քննարկել են Հորմուզի նեղուցով նավագնացության վերականգնման ուղիները։ Քաղաքական գործիչները համակարծիք են եղել, որ հիմա, երբ գործում է հրադադարի ռեժիմը եւ կան նեղուցը բացելու շուրջ համաձայնություն, սկսվել է լուծում գտնելու հաջորդ փուլը։ Ըստ տեղեկության Սթարմերը, ով այցով գտնվում է Քաթարում, ամերիկյան առաջնորդին տեղեկացրել է Լոնդոնի ջանքերի մասին ուղղված մի շարք երկրների միասնական դիրքորոշման մշակմանը, նպատակ ունենալով համաձայնեցնել կենսունակ ծրագիր գլոբալ տնտեսական տեսանկյունից կարևորագույն նշանակություն ունեցող այս նեղուցով նավագնացությունը վերականգնելու համար։ Թեհրանն ԱՄՆ-ի եւ նրա դաշնակիցների հարվածների հետևանքով ստացած վնասի փոխհատուցում է պահանջելու, իսկ մերժման դեպքում այն կստանա ամերիկյան ակտիվների եւ սեփականության առգրավմամբ։ Այս մասին 10-ին հայտնել է Հնդկաստանում Իրանի գերագույն առաջնորդի ներկայացուցիչ Աբդուլ Մաջիդ Հաքիմ Իլահին։ Իրանը կանգնած է մեծ տերություն դառնալու շեմին, Խամենեին ուղերձ է հղել հրադադարից հետո, ինչպես նշել է Իլահին, հրադադար հաստատելու Իրանի ծրագրի 10 կետերից մեկը, որն ընդունել է Վաշինգտոնը, վնասի փոխհատուցման մասին է։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆն էլ հայտարարել է, որ կողմերի միջև փոխադարձ համաձայնեցված կետերից երկուսը դեռևս չեն իրականացվել՝ Լիբանանում հրադադարի ռեժիմի հաստատումը եւ Իրանի արգելափակված ակտիվների ազատումը։ Իսրայելի դեմ քաղաքական պատերազմ մղող երկրները ստիպված կլինեն վճարել, ասել է Նեթանյահուն։ Յուրաքանչյուր երկիր, որ հարձակվի Իսրայելի վրա ահաբեկչական ռեժիմների փոխարեն, չի լինի մեր գործընկերը տարածաշրջանի ապագայի հարցերում։ Ես պատրաստ չեմ հանդուրժել այս երեսպաշտությունն ու այս թշնամանքը։ Ես թույլ չեմ տա որևէ երկրի քաղաքական պատերազմ մղել մեր դեմ առանց գին վճարելու, տեսաուղերձում ասել է Իսրայելի վարչապետը։ Պակիստանում բանակցությունները չեն սկսվի, քանի դեռ Լիբանանի վրա հարձակումները չեն դադարեցվել։ Այս մասին 19-ին հայտնել է իրանական աղբյուրը։ Գործակալությունը հերքել է այն լուրերը, որ իրանական խումբը ժամանել է Պակիստան բանակցությունների համար։ Որոշ լրատվամիջոցների հաղորդումներն այն մասին, թե իրանական բանակցային խումբը ժամանել է Իսլամաբադ ամերիկացիների հետ բանակցելու համար, լիովին կեղծ են, 19-ին հայտնել է տեղեկացված աղբյուրը։ Աղբյուրը միևնույն ժամանակ ընդգծել է, որ քանի դեռ Միացյալ Նահանգները չի կատարել Լիբանանում հրադադարի վերաբերյալ իր հանձնառությունը եւ սիոնիստական ռեժիմը շարունակում է իր հարձակումները, բանակցությունները մնում են կասեցված։
Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է Զատկի տոների առթիվ Ուկրաինայի հետ նախատեսվող հրադադարին, նշելով, որ այն բացառապես հումանիտար բնույթ է կրում։ Պեսկովին նաև հարց են ուղղել, արդյոք հնարավոր է, որ Ռուսաստանը չշարունակի հարվածները նաև Զատկի առթիվ հայտարարված հրադադարից հետո։ Նրա խոսքով իրենք ոչ թե հրադադար են ցանկանում, այլ խաղաղություն երկարատև, կայուն։ Եվ այդ խաղաղությունը կարող է գալ այսօր, եթե նախագահ Զելենսկին համապատասխան որոշում ընդունի, ասել է Կրեմլի խոսնակը։ Վերադառնանք մեզ մոտ ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության падգամավորները ահազանգում են։ Հանրապետության մարզերում կան վարչական ղեկավարներ, որոնք ստացել են պարտադիր հավելվածներ ունենալու հանձնարարականներ եւ ծրագրային միջամտությամբ կարողանում են իրենց համայնքներում ապրող անձանցից ստանալ տեղեկություններ մարդկանց ընտրություններին մասնակցելու, ընտրելու տրամադրվածությունների մասին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը հայտնել է, թե այդ մասին ինքը առաջին անգամ է լսում։ Երկրորդ խնդիրը վերաբերում է ընտրացուցակների թվին։ Պատգամավոր Արծվիկ Մինասյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահից փորձել է ճշտել, թե ինչպես է ստացվել, որ այս տարվա ընտրացուցակներում ընտրողների թիվն ավելի քիչ է, քան 2021-ին էր, հատկապես այն դեպքում, երբ Արցախից եւս 100,000-ից ավելի քաղաքացիներ են տեղափոխվել Հայաստան։ Հանձնաժողովի նախագահը հայտնել է, որ ցուցանիշը պայմանավորված է ընտրական օրենսգրքում կատարված փոփոխություններով։ 22 թվականից, երբ որ ուժի մեջ է մտել ընտրական օրենսգրքի 21 թվականի փոփոխությունները, իսկ 21 թվականի փոփոխություններով, այսինքն այդ փոփոխությունները, որոնք ուժի մեջ մտան, ըստ էության ընտրական ցուցակում չեն ընդգրկվում 6 ամիս եւ ավել վավեր փաստաթուղթ չունեցող անձանց տվյալները։ Համայնքների ղեկավարները հանձնարարում են վարչական ղեկավարներին, որպեսզի նրանք այցելեն տվյալ բնակավայրի բոլոր տներ, այդ ընթացքում պարզելով եւ պարտավորված լինելով զեկուցել, թե այս ընտանիքում ինչ վիճակ է, ովքեր քանի ինչ տեսակետներ ունեն եւ այլն։ Հետաքրքրին փորձենք հասկանալ ինչի մասն է խոսքը։ Հայաստանում անասնապահության ոլորտը կանգնած է լուրջ խնդիրների առաջ։ Խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակը շարունակում են նվազել, իսկ մասնագետներն ու ֆերմերները ահազանգում են։ Եթե միտումը չկասեցվի, դա կարող է ազդել ոչ միայն գյուղացիների եկամուտների, այլև երկրի պարենային անվտանգության վրա։ Քնարիկ Պետրոսյանի անդրադարձը։ Հայաստանում խոշոր եղջերավոր կենդանիների թիվը շարունակում է նվազել։ Պաշտոնական տվյալների համաձայն այս տարվա սկզբին հանրապետությունում հաշվառվել է շուրջ 476,000 գլուխ անասուն։ Մինչդեռ մեկ տարի առաջ այդ թիվը գերազանցում էր 490,000-ը։ Վերջին տարիներին անկումը հասնում է ավելի քան 20%-ի։ Նվազման միտումը նկատվում է գրեթե բոլոր մարզերում։ Գեղարքունիքում օրինակ կենդանիների թիվը զգալիորեն կրճատվել է 5 տարվա ընթացքում 100,000-ից իջնելով մինչև շուրջ 72,000։ Նման պատկեր է նաև Արագածոտնում, Սյունիքում եւ Արմավիրում, որտեղ անասնագլխաքանակը տարեցտարի նվազում է։ 2021 թվականին 613,000 խոշոր եղջերավոր էր հաշվառվել։ Թվերը նվազում են գրեթե բոլոր մարզերում։ Գեղարքունիքում շուրջ 72,000 խոշոր եղջերավոր է հաշվառվել։ 2024-ին թիվը 4,000-ով ավելի մեծ էր։ 5 տարի առաջ ցուցանիշն անցնում էր 100,000-ը։ Արագածոտնում 53,000-ն են հաշվառվել, 2,000-ով պակաս, քան մեկ տարի առաջ։ 5 տարիների ընթացքում մարզում կենդանիների թիվը նվազել է մոտ 20,000-ով։ Սյունիքում 5 տարի առաջ ավելի քան 23,000 կով կար, հիմա 15,500-ի էլ չի հասնում։ 2021-ին Արմավիրում կովերն ավելի քան 17,000-ն էին, այժմ 14,500-ի էլ չեն հասնում։ Անասունների գլխաքանակի անկումը Հայաստանում ըստ մասնագետների պայմանավորվում է մի շարք հանգամանքներով, սնուցման հետ կապված խնդիրներով, հողային ռեսուրսների վատ վիճակով, ֆինանսական եւ շուկայական տարաբնույթ ճնշումներով, պետական աջակցման անհամապատասխանությամբ եւ սոցիալական փոփոխություններով։ Վկայաբերվող պատճառների թվում հիշատակվում են նաեւ Ադրբեջանի հետ սահմանային խնդիրների հետևանքով արոտավայրերի անհասանելիությունը, շուկայական ներքին հարցերն ու ցածր եկամտաբերությունը։ Ֆերմերները տնջում են նկատելով, որ անասնապահ
անասնապահությունը Հայաստանում դարձել է անշահութաբեր գործ։ Հայաստանում անասունների թվաքանակի անկման պատճառներից մեկն էլ խոտի բարձր գինն է։ Ոնց նայում եմ, sense մի քանի տարի հետո անընդհատ մինուս է գնալու տարածաշրջանում։ Եթե դրա դեմը չառնեն, ինչ որ մի բան պիտի արվի։ Գնալով էլի հետ է գնալու։ Կոնկրետ մեր գյուղում ինչքան որ կա, դրա 50%-ն էլ ապակասել։ Անը դերին սպանդանոցային մոտ բացարձակելի փողերը վատնում են։ Մարդիկ ստիպված չեն կարողանում իրանց բուծած կենտանի նորմալ ձևով իրացնել ու ընդհանուր առմամբ կերի խնդիրը կա, որ կերային մշակաբույսերի ցանկատարածները պակասել են, կերակրություն չկա, լոգիստիկայի առումով էլ ժամանակ առ ժամանակ ճանապարհները փակվում են, կերը ուշանում է։ Չնայած պետական ծրագրերին եւ աջակցությանը ոլորտում առկա խնդիրները շարունակում են կուտակվել։ Եթե իրավիճակը չփոխվի, մասնագետների կարծիքով, առաջիկա տարիներին անասնապահությունը կարող է կանգնել ավելի լուրջ մարտահրավերների առաջ, ազդելով ոչ միայն գյուղացու եկամտի, այլև երկրի պարենային անվտանգության վրա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Հայաստանի ջրամբարների լցվածությունն այս պահին ավելի ցածր է, քան նախորդ տարի։ Պատճառն օդից ցածր ջերմաստիճանն է, որի հետևանքով ձնհալը դանդաղում է։ Բայց մասնագետները նշում են, որ իրավիճակը մտահոգության տեղիք չի տալիս, տարին ջրառատ է լինելու։ Այս պահին լեռնային հատվածներում ձնածածկույթը 1 մետրից ավելի է եւ օդի ջերմաստիճանի առաջիկա բարձրացման արդյունքում սպասվում է ջրային հոսքերի ակտիվացում։ Դրա շնորհիվ տարվա ընթացքում ջրամբարներում ջրի մակարդակը կբարձրանա։ Գարնանային վարարումների հոսքի ծավալն էլ շուտով կհասնի նորմայի 130-ից 140%-ի սահմանին։ Սրա շնորհիվ Սևանի մակարդակը տարեվերջին ավելի բարձր կլինի, քան նախորդ տարի էր։ Ապրիլի 12-ից 13-ին տեղումները կլինեն զգալի, կուղեկցվեն ամպրոպներով եւ քամուշ գնացմամբ հանրապետության առանձին հատվածներում պոռթկումները կհասնի մինչեւ 24 մետր վայրկյան արագությամբ։ Պայմանավորված քամու մեծ արագությունների հետ հանրապետության լեռնային մարզերում նաեւ սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հեղեղների հստակ կանխատեսումները հնարավոր է իրականացնել 3-ից 4 օր առաջվա օրոքությամբ, երբ հստակ կանխատեսվեն ջերմաշանի կտրուկ բարձրացումներ, հորդառատեղումներ եւ դիտված գետերի ջրի ջրայնություն։ Դեռևս վաղ է ասել, որ այդ հեղեղներ կլինեն, բայց ջրի ելքերի զգալի բարձրացումներ այդ օրերին կունենանք։ Կվերադառնանք քիչ անց։ Հայաստանում յուրաքանչյուր երրորդ երեխան ծնվում է կեսարյան հատմամբ, որ խնդիրներն են մասնագետների դիտանկյունում։ Մարիխուանայի թաքստոցն այս անգամ եփած միսն է եղել, ոսկորների մեջ են այն հայտնաբերել։ Օրվա առավելագույն ջերմաստիճանը 21-ն է, որտեղ սպասել ավելին քիչ ուշ։ Շարունակենք թողարկումը։ Խորհրդարանում առողջապահության նախարարը վստահեցրել է, թե բժիշկների աշխատավարձերի հետ կապված խնդիրները, որոնք ի հայտ էին եկել փետրվարին, մարտին լուծվել են։ Անահիտ Ավանեսյանը ապահովագրության համակարգը դրական լույսի տակ է ներկայացրել։ Մասնագետները սակայն այլ դիտարկումներ ունեն։ Բժշկական համայնքի ներկայացուցիչները պնդում են, թե հարցը փետրվարին բարձրաձայնել են, սակայն պատասխան են ստացել, թե խնդիրներ չկան։ Հայտնում են, որ պատրաստ են հանդիպել նախարարի հետ եւ բաց ձևաչափով ներկայացնել մանրամասները։ Միայն պետական առողջապահության նախարարության ենթակա հիմնարկներում պոլիկլինիկական օղակում ունենք հետևյալ պատկերը. 20-ից 40% թերապևտ, մանկաբույժներ, ընտանեկան բժիշկների եւ ընդհանուր թիմի աշխատավարձի աճ, ունենք նեղ մասնագետների 50%-ից մինչև եռապատիկի աճ։ Նեղ մասնագետները նման բարձրացում չունեն, այո, ընտանեկան բժիշկները եւ թերապևտները ու մանկաբույժները ունեն որոշակի բարձրացում, սակայն այդ բարձրացումով պայմանավորված այդ մարդկանց հիմա ասում են խորհրդատվությունները դարձրեք այցեր, որովհետեւ խորհրդատվությունը փոխանցվում է 6000 դրամով, իսկ այցը 3000։ Ապրիլը համարվում է կեսարյան հատման իրազեկման ամիս, որի նպատակն է բարձրացնել տեղեկացությունը վիրահատության ցուցումների, ռիսկերի եւ վերականգնման մասին։ Թեպետ կեսարյան հատումը շատ դեպքերում փրկում է կյանքեր, այն պետք է կիրառվի միայն բժշկական անհրաժեշտության դեպքում։ ԱՀԿ տվյալներով աշխարհում արդեն յուրաքանչյուր 5-րդ երեխան ծնվում է կեսարյան հատմամբ, իսկ Հայաստանում գրեթե յուրաքանչյուր երրորդը։ Մասնագետները շեշտում են, որ բնական ծննդաբերությունն ունի կարևոր առավելություններ,
նպաստելով երեխայի շնչառական ադապտացիային, իմունային համակարգի ձևավորմանը եւ մայր-երեխա վաղ կապին։ Հայաստանում կեսարյան հատումների թիվը վերջին տասնամյակների ընթացքում զգալիորեն աճել է 7,2%-ից հասնելով 37,7%-ի։ Առողջապահության նախարարության տվյալներով սա նշանակում է, որ Հայաստանում գրեթե յուրաքանչյուր երրորդ երեխան ծնվում է վիրահատական ճանապարհով։ Կեսարյան հատումների ցուցանիշն էականորեն բարձր է մայրաքաղաքում։ Ըստ հետազոտությունների աճի վրա ազդում են հետևյալ գործոնները։ Բժշկական ցուցումներ միայն մոտ 14%-ն է իրականացվում բացարձակ ցուցումներով։ Օրինակ առաջադիր ընկերք, էկլամպսիա եւ այլն։ Ոչ բժշկական գործոններ, ծննդկանի ցանկությունը, վաղ ցավից, նախկինում ունեցած կեսարյան հատումը եւ այլն։ Վերին Լարսի անցակետ տանող ճանապարհը փակվել է բոլոր տրանսպորտային միջոցների համար, այս մասին հայտնում է Վրաստանի ճանապարհային դեպարտամենտը։ Մցխեթա-Ստեփանցմինդա Լարս միջազգային ավտոճանապարհին սահմանափակումներ են կիրառվել սողանքի վտանգի պատճառով, ասված է հաղորդագրությունում։ Օրվա կարևոր թեմաները մեկտեղել է Սիրանույշ Մուրադյանը։ Հրապարակվել է, թե քաղաքական ուժերը նախքան քարոզարշավը սկսել է որքան գովազդ են տեղադրել համացանցում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը պարզաբանել է, թե այս փուլում սահմանափակումներ չկան։ Սահմանափակումները սկսվում են քարոզարշավի մեկնարկից։ Հղում անելով ընտրական օրենսգրքին ԿԸՀ նախագահն ասել է, քաղաքական ուժերը նախընտրական նպատակով կարող են ծախսել մինչև 800 միլիոն դրամ գովազդի, շտաբների վարձակալության, միջոցառումների կազմակերպման, նյութերի տպագրության համար եւ այլն։ Կենտրոնական ընտրականի նախագահն ի դեպ պատասխանել է նաեւ, թե ինչու է Ռուսաստանի դեսպանը հանդիպել իր հետ, անդրադառնալով նախորդին դեսպան Կոպիրկինի հետ հանդիպմանը եւ այն փաստին, որ դա տեղի ունեցել Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո, որտեղ Ռուսաստանի նախագահը բարձրացրել է ռուսամետ տեխնացուներին ընտրություններին մասնակցելու հնարավորություն տալու հարցը։ Հովակիմյանն ասել է, դեսպան Կոպիրկինը հանդիպման խնդրանքով մոտ 2 շաբաթ առաջ է դիմել եւ գնացել է ծանոթանալու ընտրությունների նախապատրաստման ընթացքին։ Նաեւ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հնարավոր այցի նախապատրաստմանը։ ԿԸՀ նախագահն ասել է նաեւ, որ ԱՊՀ միջխորհրդանական դիտորդական առաքելություն լինելու է եւ որ արդեն առաջին 14 հոգանոց կազմի համար վկայականները պատրաստել են։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված եւ Հայաստանում գտնվող անձանց աջակցության մարդասիրական լայնածավալ ծրագրի իրականացումն ավարտվել է։ Ռուսական հումանիտար առաքելության պատասխանատուներից Եվգենի Ֆեդիշևն ասել է, թե նախապես մշակել են յուրաքանչյուր տարածաշրջանի կոնկրետ կարիքներին համապատասխանող մարդասիրական փաթեթներ։ Բազմազավակ ընտանիքների համար օրինակ սննդամթերքի առաջին անհրաժեշտության եւ անձնական հիգիենայի հիմնական փաթեթին ավելացվել են մանկական սնունդ եւ փոքրիկների համար նախատեսված պարագաներ։ Պետդումայի падգամավոր Ալյոնա Աշինովան էլ շեշտել է, որ կարևոր է լինել Լեռնային Ղարաբաղից ներքին տեղահանվածների կողքին նրանց կյանքի ամենադժվար ժամանակահատվածում։ Ասել է, նրանցից շատերը գալիս են ոչ միայն մարդասիրական փաթեթներ ստանալու, այլ նաև ընկերական աջակցությունը զգալու համար։ Նրանք մեջբերել են ռուսական մարդասիրական առաքելության գլխավոր տնօրենի խոսքերը։ Մենք պետք է ոչ թե ձուկ տանք, այլ որոշակի փուլում արդեն կարդ։ Կենտրոնական բանկը հիշեցնում է, որ 2026 թվականի ապրիլի 15-ից երկրորդ սերնդի թղթադրամները բնականոն մաշվածության արդյունքում դուրս կգան շրջանառությունից։ Այդ օրվանից հետո քաղաքացիները կարող են իրենց հին թողարկման թղթադրամները անվճար, անժամկետ, առանց սահմանափակումների փոխանակել Հայաստանի տարածքում գործող առևտրային բանկերում եւ կենտրոնական բանկում։ Ղազախստանի գլխավոր դատախազությունը բավարարել է Հայաստանի գլխավոր դատախազության միջնորդությունը։ Առանձնապես խոշոր չափերի 8,788,000 դրամ խարդախությամբ հափշտակելու համար մեղադրվողին հանձնել են Հայաստանի իրավասու մարմիններին։ Գողություններ կատարելու համար հետախուզվողին էլ Հայաստանն է հանձնել Գերմանիայի իրավասու մարմիններին։ Հայաստանի գլխավոր դատախազը բավարարել է այդ նպատակով Գերմանիայի միջնորդությունը։ Արմավիր կալանավայրում ծառայողները դատապարտյալի համար բերած հանձնուքում մարիխուանային նմանվող բուսական զանգվածը հայտնաբերել են եփված մսի ոսկորների միջից 7 փաթեթ ընդհանուր 8,83 գրամ քաշով։ Քրեակատարողական հիմնարկի ծառայողները մուրճերով են կոտրել ոսկորները դրանցից թմրանյութը դուրս բերելու համար։ Հանձնուկը բերած քաղաքացին ձերբակալվել է։ Սիրանույշ Մուրադյան, ժամը։ Եղանակի տեսությունը կներկայացնի Լիլի Հովերը։ Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է գերմանական Վայլենդ ապրանքանիշը, իր որակյալ և գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, Վայլենդ ձեր բնակարանի կայուն եղանակը, Մետեո աշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում շաբաթն ու կիրակին կանցնեն տեղումներով, սպասվում է անձրև առանձին լեռնային գոտիներում ձյուն,
Ջերմաստիճանը առաջիկա օրերին էապես չի փոխվի։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց-Ձորի լեռնային գոտիներում կդիտվի 6-ից 10 աստիճան։ Վայոց-Ձորի եւ Արագածոտնի նախալեռներում սպասվում է 10-ից 16, Լոռիում 6-ից 9, Տավուշում 8-ից 11 աստիճան, Արարատում, Արմավիրում կդիտվի 15-ից 17, Սյունիքի հովտային գոտիներում սպասվում է 16-ից 21, Սյունիքի նախալեռներում 10-ից 13 աստիճան, Երևանում շաբաթն ու կիրակին կանցնեն տեղումներով, այս գիշեր սպասվում է 6-ից 8, ցերեկը 13-ից 15, երեկոյան 10-ից 12 աստիճան։ Այս թողարկման համար այսքանը, լուրերից հետո դիտեք ընտրության ժամը հաղորդաշարը, որի հյուրն է Հայաստանի էկոնոմիկայի նախարար, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության փոխնախագահ Գևորգ Պապոյանը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում խաղաղ երեկո, ցտեսություն։